Բարբերական հիվանդությունը ժառանգական բնույթի ախտաբանություն է։ Այս հիվանդությունը հիմնականում հանդիպում է միջերկրական ծովի ավազանի երկրների ազգաբնակչության՝ հրեաների, հայերի, արաբների և թուրքերի շրջանում։ Սակայն բնակչության շարժի պատճառով այն երբեմն իհայտ է գալիս նաև այլ երկրների բնակիչների մոտ։ Հիվանդությունը մեծ մասամբ սկսվում է 4-5 տարեկանում, իսկ առանձին դեպքերում նաև չափահասների մոտ։ Փոխանցման ձևը աուտոսոմ ռեցեսիվն է, այսինքն հիվանդության դրսևորման համար անհրաժեշտ է ժառանգել այդ հիվանդության երկու ծնողների գենը։ Բնորոշ է փոխանցման արական գիծը։ Բարբերական հիվանդությունը որպես ինքնուրույն հիվանդություն առանձնացվել է այս դարի 40-ական թվականներին։ Գրականության մեջ այն հայտնի է բազմաթիվ անվանումներով, մեր երկրում այն անվանում են նաև Երևանյան հիվանդություն։ Վերջին տարիներին Հայաստանում առկա է բարբերական հիվանդության դեպքերի նկատելի աճ։ Հաճախացել է նաև բարբերական հիվանդության առավել վաղ, մի քանի ամսականից նկատվող դրսևորումները։ Բուժման և վերահսկողության բացակայության դեպքում որպես բարդություն զարգանում է երիկամային անբավարարություն, որն էլ հանդիսանում է հիվանդների մահվան հիմնական պատճառը։ Բարբերական հիվանդությունը հայտնաբերվում է գենետիկական ախտորոշման օգնությամբ։